Մերոնք գետ այեմ կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Այսօր բնականաբար կխոսենք ղազախական թնջուկից, մեր իշխանավորների պահվածքից եւ այլն եւ այլն։ Այս համացանցը քուն ու դաթար չի տալիս։ Իհարկե, ով չի ալարում, փորձում է ինչ-որ մտքեր արտահայտել, հայհոյել, անպատվել, չգիտեմ, գետինը մտնի Նիկոլը կամ ապրի Նիկոլը, ինչ լավ էր կամ ինչ վատ էր, իրականում պիտի մի քիչ ավելի խորությամբ նայենք, թե ինչ է կատարվում։ Այո, մեկ տարի առաջ տեղի ունեցած մեր ողբերգական պատերազմը և դրան զուգահեռվող դեպքերը այդ նույն Ղազախստանում, հիմա ես ձեզ կպատմեմ, թե ինչ տեղի ունեցավ։ Մի ընկեր կար, անուններով չեմ խոսում, ով ընտեղ մեծ, այսպես ասած, խոզաբուծական ֆերմա ուներ, 10 տարուց ավել, շուրջ 50,000 գլուխ խոզի մասին է խոսքը, լուրջ տնտեսություն, լուրջ տարածքով, լուրջ հարակից գյուղերի բնակիչներին իրենց սրբավայրերից սկսած, այս մարդը Ղազախստանում, ուրեմն, առանձնահատուկ ուշադրություն էր դարձնում իր եկամուտներից։ Երբ այս պատերազմը սկսվեց, հանկարծ իմացանք, որ այնտեղ զուգահեռ սկսել են այդ խոզաբուծական ֆերմայի դեմ հավաքներ, չգիտեմ, ինչ-որ մարդիկ։ Երբ իմ ընկերը գնաց հասավ Ղազախստան, այնտեղից հեռաձայնեց ու ասաց Սուրեն, այդ նույնը, ինչ այդտեղ տեղի ունեցավ, հիմա կրկնում են այստեղ։ Այսինքն, այն ինչ ցանել են թուրքերը տարիներ շարունակ, աշխարհի տարբեր երկրներում, հիշեք Ֆրանսիայում ինչպես էին փողոցում գնդակահարելով ման գալիս, մի տեղից հենց սկսում են Արցախը մեզ նվեր, կամ Արցախը վկա թե ինչ արեցին այնտեղ, համատեղ հանցավոր խմբավորումներով, էսովենով, չգիտեմ, տերորիստներով, վարձկաններով եւ այլն եւ այլն, շարունակվեց այնտեղ մոլերանդների խմբերով։ Այս մարդը ապշացել այդ վերաբերմունքից, նման բան չէր եղել երբեք, ասած ես 40 տարի ավել ապրում եմ այնտեղ, մի ժամանակ կար այդ փոքրիկ մոլուցքը, դադարեցվեց, բայց պարզում է, որ սերմերը ցանել են, այսինքն այստեղ ինչ խնդիր ունեին, քրիստոնյա կամ հայ տարի դեմ իրենց կռիվը սկսեն, որովհետև մեծ թուրանի գաղափարը Թուրքիային հանգիստ չի տալիս, ահա թե ինչ խնդիր էր փորձում լուծել, այսպես ասած, մեծ թուրանի կողմնակիցները Թուրքիան, և բնականաբար այ գերտերությունները նաև այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոպայի, ԱՍԵԱՆ-ի զգուշավոր արտահայտությունները հենց դրա արդյունքն են։ Այդտեղից վտանգ կա, և աշխարհը ոչ թե հանուն հայերի կամ Հայաստանի պարզապես թույլ չի տալու, որպեսզի մեծ թուրանի երազանքը թուրքերը իրականացնեն։ Սա է խնդիրը։ Ատե ինչ է կատարվում Ղազախստանում։ Հիմի այս ամենին իտրիտուր պարզապես կա մի, մենք ունենք այսպիսի արտաշին, ասում ենք, դե հայի բախտա էլի, հիմի հայի բախտա, հենց այս պահին պիտի մենք լինեինք այդ հապկ կոչված կառույցի համակարգողը։ Եսպես, ընդամենը այդպես ստացվեց, հայի բախտը, այո, հապկը իրենից, այո, երկու տեսակի ստանդարտներ ներկայացնող կառույց է, մի օր կգա, մի օր չեկավ, հիմա շատ շտապ պետք էր, որ գնան, քանի որ, այսպես ասած, աշխարհակալ խնդիրների մասին է խոսքը, աշխարհի անանգությունն է այստեղ, պետք չէ ղազախների մոլերանդ հատվածին թույլ տալու, որ այնտեղ իրականացնեն մեծ թուրանի գաղափարը, աշխարհի համար դա լուրջ վտանգ է, բայց արիտես, որ հապկ որոշում կայացնողը Հայաստանն է, սա հայի ճակատագիր կամ հայի բախտը շարքից, ինչպես մենք սիրում ենք ասել, իրականում շատ անտեղի կարգավիճակ է, բայց սա էր մեր կարգավիճակը։ Հիմա գանք նախ թե ինչ կարող էինք մենք անել, ինչ ունեինք, ասենք պատկերացրեք մի պահ այսօր, որ ասում են, վայ աման, մենք պիտի այդպես չարձագանք էինք, զորք չուղարկեինք և այլն, և այլն։ Իսկ ինչ ունենք մենք, ծեծ կերած, ջախջախված Հայաստան, ստորակարգ գեներալիտետ, այն փոքրիկ տոկոսը թող ինձ ներեն, ովքեր ազնիվ են եղել, ծախած հայրենիք, նախկին անասուններ, ովքեր ժամանակը չօգտագործեցին իպետս հայրենիքի, ովքեր երկերով, չգիտեմ էսով ենով խապեցին մարդկանց, թիկունքում բանակցեցին երկիրը հանձնելու շուրջ ազատագրված տարածքները, լկտիաբար, ստորաբար, և
Վերջում արդյունքում իրենք թռան, գցեցին այդ ամեն ինչը, այսպես ասած, պլանա ժողովրդի ջեբը։ Թեկուզ Նիկոլ Փաշինյանի տեսքով, բացարձակ էական չի։ Հիմա այս ֆոնի վրա Նիկոլը քանի գլուխ ունի, ասենք թե չանի այդ որոշումը չկայացնի։ Բոլորը գիտեն, որ այդտեղ հապկ ասածը դա Ռուսաստանն է, որովհետև գերհզոր տերությունն ինքն է, այդ հապկը մի մոդել էր, մի ձև էր, որպեսզի նախկին խորհրդային տերությունները, պետությունները, այսպես ասած, չանջատվեն, իսպար չհեռանա Ռուսաստանի, ռուսական տիրույթը, ազդեցությունը, հեգեմոնիան, ինչ եք ուզում ձևակերպենք, պիտի մնա այդ տարածքներում, Ռուսաստանը փորձում է իր գործն անել, այո, այն օրը չի կար մեզ օգնելու։ Բայց այսօր պիտի գնան, որովհետև այստեղ իրական այդ կարգի վտանգ կա։ Իհարկե այն ազնիվ Ղազախ ժողովրդի նկարտումները, երազանքները, բռնապետությունից ազատվելը, բան, դրանք պարզապես մոլերանները օգտագործեցին այդ ենթատեքստով իրենց նպատակին հասնելու համար, և աշխարհը որոշեց, որ դա թույլ չպիտի տա։ Անկախ նրանից, թե ամերիկյան, եվրոպական ինչպիսի արձագանքներ կլինեն, զգուշավոր, նրանք միշտ զգուշավոր են եղել, հիշեք, տարիներ շարունակ գնացինք եվրոպաններ, դիմեցինք, վերջում անգլիացիներն այցին այն մարդ, գնացեք էլի մեր նավերը ձեր լեռներում չեն կարողանան, գնացեք ձեր գլխի ճարը տեսեք, և 15 թվին ամբողջ եվրոպան լռեց, վերջում 2 միլիոն հայ կոտորեցին, տեղներից թռան, հիշեցին, որ մեզ կոտորել են։ Այն ժամանակ որևէ մեկը մեր կողքը չկանգնեց։ Ինչպես ասում են, եղունգ ունես գլուխդ քորի։ Բայց եղունգ ունեցող պետությունն էլ 30 տարի ստոր անասունների ձեռամբ թալանեցին, զրոյացրին մեր զինուժը։ Հիմի ահա այս վիճակում ինչ պիտի աներ Հայաստանը։ Դրա ղեկավարը Նիկոլ Փաշինյան լիներ, թե չէ, իհարկե պիտի այդ որոշումը կայացվեր։ Այստեղ խնդիրը մեկ այլ, այսպես ասած, զավեշտի երևույթ ունենք, որ այնպես են հոխորտում Նիկոլ Փաշինյանը, հելեն չեմ ասում այն աղքը, Հանրապետության խորհրդի քարտուղարը, որ ոչ ավել, ոչ պակաս, մենք վերջապես աշխատեցրինք հապկը։ Դե լավ էլի, դե լավ էլի, ձեր տեղը մնացեք, հասկացանք, ախր մի էլի ծղրտացեք են անկարող որցակի ձենով, մենք հո լավ գիտենք ինչու արեցիք, հետով դարակ դուք որ հապկա աշխատեցեք։ Հապկա աշխատում են ժամանակ, երբ աշխատում է։ Դուք եղեք իշխանություն, նախկինները չեղար։ Եղեք այնպիսին, որ մեր զորած ուժն ու գիտական պոտենցիալը ճիշտ օգտագործվի, ձերքերը թափ մի տվեք, ավելորդ, այսպես ասած, ժողովրդաբարություն մի խաղացեք, մի սուտի ժողովրդավարի տեղ դրեք ձեզ, ամրացրեք մեր երկիրը, ամրացրեք մեր զինուժը, ամրացրեք մեր ամրությունները և ամեն ինչ արեք, որպիսի մենք հաջորդ անգամ հապկը գա, չգա, ինչպես ասում են, ջահանդամը գա։ Սա պիտի լինի ձեր գործը։ Հիմա որոշումն ասել են, կայացրել եք, ինչ եք խունջիկ, մունջիկ գալիս երբ չունեցած պոչը խաղացնում։ Ախր, այդ որ դուք ասում եք, ձեզ թվում է մենք բոլորս հիմար ենք, չեք հասկանում, ինչ է արդյունքում, ինչպես կայացվեց այս որոշումը, հոխորտանքն է ծիծաղելի, զավեշտից, ժանրից, ձեր տեղն իմացեք, այո, ցավ է, ընդեղ են ժողովրդի մի մասսակա, որը ժողովուրդ է, ով իրոք ուզում է անկեղծ, առանց բռնապետների ապրի, արդար ապրի, և մոլերանդերի մի հատված, որ փորձում է նաև դա օգտագործել, դուք են ժողովրդի առաջել ունեք պարտականություն, արտահայտվելու մեջ ձեզ ճիշտ պահեք, զուսպ պահեք և ամեն ինչ կընկնի իր տեղը։ Ահա, ինչպիսի թնջուկ է ղազախական թնջուկը, ինչ նպատակ ունեն թուրքերը, նրանք այո սերմերը ցանում են, հետո տարիներ անց փորձում հավաքել։ Արցախից սկսեցին, փորձեցին շախտալ, Փարիզում կրակոցներ, հիմա ղազախական կրակոցներն ու չգիտեմ երևույթները, բայց այդ ամենի մեջ մի նպատակ կա։ Իրենց մոլերանդ մտքերը, մեր Թուրանի գաղափարը, չգիտեմ, թուրքական երկիրը, աշխարը նորոգել, հզորացնել, այլ խնդիր իրենք մեծ հաշվով չունեն։ Այսպես Արցախից սկսեցին, շարունակեցին իրենց ցանած սերմերը հնձելու գաղափարը, գործունեությունը բնականաբար աշխարհը դա թույլ չի տվել ու թույլ չի տալու։ Իշխանության պահվածքի մասին ասացի, մնաց այսպես կոչված ճակերտավոր ընդդիմությունը, դրանցից բան դուրս չի գա։ Մի մասը օյ, չգիտեմ ինչ գաղափարներ է դավաճանում Նիկոլ Փաշինյանը, շատ լավ իմանալով
քիչ առաջ իմ ասվածների ճշմարտացիության մասին։ Էլ չեմ խոսում այն Քոչարյանախառը այս երկիրը զրոացնողների մասին, դե ձայն հանեք, ասեք, վայ, մենք գանք իշխանության չենք ուղարկի։ Դուք սպառեցիք այս երկիրը, Նիկոլը ինչով պիտի ուղարկի կամ չուղարկի, ինչով պիտի չասի։ Եվ մեզանից որևէ մեկը, դուք մի, այսպես ասած, ծերը ծերին մի կերպ ապրում ենք, որ չկորցնենք ամբողջը, զգուշ լինել է պետք, հոխորտալ պետք չի, ավելորդ այսպես պարծենկոտություն քաջնազարի պես թող չդրսևորեն իշխանությունները, մենք բոլորս հասկանում ենք, հուսանք, որ կհարթվի ազախական միջադեպը, հուսանք, որ նաև քարոզի իմաստով մենք ճիշտ կլինենք, որովհետև հիմա թուրքական ադրբեջանական ուժերը քարոզ են տանում, թե աման հայերը որոշեցին, որ մենք գնանք Ղազախստան։ Այստեղ անելիք ունեն մեր այսօրվա իշխանավորները։ Հա կա քարոզի, այսինքն ճշմարտությունը ներկայացնելու հետ կապված։ Այնպես ինչպես ժամանակին, երբ պարտվեցին թուրքերը, ադրբեջանցիները 20 տարուց ավել նրանք քարոզ տարան, որ այս հայերը մեզ կոտորեցին։ 20 տարուց ավել մեր այդպես կոչված չակերտավոր հայերը, այդ զարկեմ ճակտին փռեմ գետինները, ուղղակի ավանակաբարո երգեր երգեցին եւ բանակը թարանեցին։ Հետո եկան, մեզ ծեծեցին, աշխարհը լռեց։ Այ հիմա նորից նույնը չստանանք։ Այո, այդ քարոզը ճիշտ տարեք վասն ճշմարտության, որտեղ մոլերանդությունը չարիք է։ Կարող եք տարեք, դա պիտի լինի ձեր գործը, հայոց իշխանավորներ։ Այսքանը, առողջացեք, հուսանք ամեն ինչ լավ կլինի, կհանդիպենք։